Տեսնում ենք, թե ինչ աննախադեպ արտաքին ճնշման է ենթարկվում եղբայրական Հայաստանը, մեր երկրների ու ժողովուրդների տարավոր կապերին վնաս հասցնելու համար քայլեր են ձեռնարկվում տարածաշրջանում Ռուսաստանի քաղաքականությունը վարկաբեկելու ուղղությամբ։ Վաշինգտոնի և Բրյուսելի թելադրանքով գործող բազմաթիվ հիմնադրամները, հասարակական կազմակերպությունները և ԶԼՄ-ները կրկնակի ուժով փորձում են հասարակության մեջ հակառուսական տրամադրություններ սերմանել։ Այս մասին ասվում է Ռուսաստանի Տաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի մեկնաբանության մեջ։ Երեկ էլ լուր տարածվեց, որ այնուհետև պաշտոնապես հաստատվեց, որ Ռուսաստանի Տաշնության Պետդումայի ԱՊՀ գործերի, Եվրասիական ինտեգրման և հայնակիցների հետ կապերի հանձնաժողովի առաջին փոխնախագահ Կոստանտին Զատուլինին Հայաստանի իշխանությունները անցանկալի անձ են հայտարել և արգելել վերջինիս մուտքը Հայաստան։ Պատճառը Զատուլինի երկիր մեդիա հեռուստաընկերությամբ տված հարցազրույցն էր, որտեղ ՌԴ Պետդումայի պատգամավորը ներքաղաքական հայտարարություններ էր արել և մեղադրել Հայաստանի իշխանություններին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանին, այն բանի մեջ, որ իբր նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ Փաշինյանը ստորագրել և համաձայնել է Ադրբեջանին միջանցք տրամադրել։ Но кто-то же должен нести в Армении за это ответственность. Значит, если сами армяне переизбирают нынешнее правительство в 2021 году, то в таком случае почему они к России обращают претензии по поводу коридоров? Коридор подписал Пашинян. Если вы считаете, что он должен дальше продолжать руководителем правительства, при чем тут Россия, объясните? Զատուլինին պերսոնա նոն գրատա հայտարարելուն պես երկարատև դադարից հետո ազգային ժողով վերադարձավ խորհրդարանական ընդդիմությունը, ավելի կոնկրետ Հայաստան Դաշինքը։ Հայտարարությունների ժամին ընդդիմությունից միանգամից 6 պատգամավոր ելույթ ունեցավ։ Հնչեցին բազմաթիվ անգամ ծեսված թեմաներ, այդ թվում քննադատվեց Զատուլինին անցանկալի անց հայտարարելը։ Հայ-ռուսական հարաբերությունների մասին ընտանեկան թերթով գաղտագողի անհեթեթ ծանուցումներ տվող երկիրն առհասարակ թերթով ղեկավարող Հավաստի աղբյուրն այսօր Իլուր աշխարհի հայտարարել է, որ արգելվում է ՌԴ ԱՊՀ գործերի Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Կոնստանտին Զատուլինի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Դեռ 2020 թվականի պատերազմից խոսվում է, որ Հայաստանում հակառուսական տրամադրությունները խորացել են։ Այն ավելի սաստկացավ սեպտեմբերի 13-ից հետո, երբ ադրբեջանական հերթական ներթափանցման հիմքով Հայաստանը դիմեց ՀԱՊԿ-ին և անմիջապես Ռուսաստանին օգնության ակնկալիքով, որ այդպես էլ տեղ չհասավ։ Անգամ հայտարարությունների մակարդակով Ռուսաստանը հասցեական հայտարարություն չարեց և չդատապարտեց ադրբեջանի գործողությունները, այն դեպքում, երբ Հայաստանի ռազմավարական գործընկեր չհանդիսացող բազմաթիվ երկրներ շատ ավելի հասցեական և ուղիղ հայտարարություններով, կոչերով և պահանջներով հանդես եկան։ Փորձեցինք երևանցիների շրջանում հարցման միջոցով պարզել, թե քաղաքացիները ինչպես են գնահատում ռազմավարական դաշնակից Ռուսաստանի արձագանքը ստացված իրավիճակում։ Я больше ожидал, конечно. Օրինակ ինչ էիք սպասում։ Ես սպասում էի, чтобы их президент харнове эт горцери меч. Чтобы он более серьёзную такую оценку дал этому всему. А там было молчание и всё. Երևի թե Հայաստանը դարել է այդ գերտերությունների համար ընդհանրը մի փոքրիկ միջանցքատիպի մի բան, որը որ ստրատեգիական առումով իրենց մեկին ձեռնտու է, մեկին պետք է, մյուսին խանգարում է, մյուսին եւ այլն։ Ասել թե մենք այդտեղ որոշիչ, մեծ որոշիչ դեր ունենք, ես չեմ կարող դա ասել։ Իսկ հայտարարության վերաբերյալ էլ այն ինչ որ չկատարվեց, որ պետք է կատարվեր ռուսների կողմից, Ռուսաստանի կողմից, նկատի ունեմ աջակցությունը, հա, եւ պարտավորությունը բնականաբար։ Դա էլ երևի միտում ուներ, դա էլ երևի պատճառներ ուներ, որ չէին աջակցում։ Դե Թուրքիայի հետ ըստ երևույթին լավ հարաբերությունները Ռուսաստանի թույլ չէր տալի, որ Ռուսաստանը այլ ավելի ակտիվ գործողություններ ծավալեր ի շահ Հայաստանի։ Իսկ Հայաստանի իշխանությունները նշում են, որ Հայաստանի ոչ ռազմավարական դաշնակից պետություններ ուղիղ հայտարարել են, որ Ադրբեջանը հարձակում է գործել Հայաստանի սուվերեն տարածքների նկատմամբ, իսկ ռազմավարական գործընկեր Ռուսաստանը նշել է, որ դասամանային վեճ է, դելիմիտացիա պետք է իրականացվի, այսինքն դուք ինչպես կգնահատեք։ Այլ կերպ ոնց պիտի Ռուսաստանը հարթեր իր չկատարած գործողություններին ու ասենք մեղքը։ Ճիշտ ասած չեմ կարող պատասխանել այդ հարցին։ 13-ի ադրբեջանական հարձակումից հետո Հայաստանը դիմեց Ռուսաստանին եւ ՀԱՊԿ-ին օգնության ակնկալիքով, ձեր կարծիքով ռազմավարական դաշնակցի պատասխան քայլը ադեկվատ էր։ Ոչ, իհարկե։ Իսկ ինչ էիք ուզում, որ չստացվա։
ինչ-որ գրվածա պայմանագրերով, 97 թվականի մեկ էլ հապքի, փաստացի բան չեղավ։ Եվ վերջին օրերի ընթացքում է Զատուլին պերսոնա նոն գրատա հայտարել, սրա մասին ինչ կորոշում ունեք։ Կարծում եմ հլա էլի շատ մարդկանց պիտի հայտարեն, ուղղակի շատ վախեցած են գործում, քիչ ավելի դխով գործեն, ավելի լավ կլներ։ Վերջին շրջանում նաև հապկից դուրս գալու մասին են մարդիկ բարձրաձայնում, նույնիսկ հանրահավաքն են եղան Երևանում, այս մասով ինչ կասեք։ Քանի որ ինֆորմացիան ամբողջական չի այս պահին, բնական է, բայց դե ինչ ներքին ինֆորմացիա ներկա է եւ այլն, որ չկա դժվարը միանշանակ հա կամ չի ասել, բայց մեր բոլորիս ունեցած տեղում կարանք ասենք պետք է, որտեղ է պուտաֆորիա էլի։ Մենք Ղարաբաղից ենք, այսինքն Արցախից ենք, Հադրութից ենք ավելի ճիշտ փախված։ Հիմա եթե Ղարաբաղը մարդ է ապրում, ինձ թվում է դա ռուսների շնորհիվ է, որովհետև եթե նրանք չլինեն, մենք ապահով երբեք չենք զգա այնտեղ մեզ, ու դրա համար կամա ակամա ուզում ենք ասել, որ չգիտեմ, ոմանք ընդունում են, որ դա սխալ է, որ իսկ ես գտնում եմ, որ ճիշտ է, որ ռուսները մեզ օգնում են, մեզ օգնելու են երևի, հա, գիտենք նաև նրանց ինչ-որ սխալները, բայց նրանց էլ պետք է հասկանալ, ժամանակաշրջանն այնպիսինն է, այնտեղ պատերազմ է, ահռելի պատերազմ, ճիշտ է, մենք էլ ենք պատերազմ տեսել, բայց այնտեղի պատերազմը բոլորովին տարբեր է, նրանք շատ են զբաղված ու երևի այս ժամանակաընթացքում չեն կարողանում սատար լինել հայերին, բայց դա չի նշանակում, թե նրանք մեզ թշնամի են ու մենք պետք է նրանց հետ մեր շփումը դադարացնենք։ Դե ավելի շատ ունեի սպասումներ։ Օրինակ ինչ էիք սպասում Ռուսաստանից։ Դե ավելի իրանք լինեին ավելի ակտիվ, էլի մի քիչ։ Ձեր կարծիքով Ռուսաստանի որպես ռազմավարական դաշնակցի արձագանքը սեպտեմբերի 13-ից հետո Հայաստանի դիմումներին ադեկվատ էին թե ոչ։ Ոչ ադեկվատ միանգամայն։ Ինչու՞ ոչ։ Դա սխալ բախված կա։ Դե որ մենք գտնվում ենք նույն հապկի, նույն կառույցի մեջ, պետքա որ ուրիշ ձև լիներ, օգներ ռազմական ճանապարհով, ոչ թե դե տեսնում ենք, որ բանակցությունները այդ արդյունքը չեն տալիս մեր ցանկացած։ Ռուսաստանը ամեն հարցում էլ միշտ էլ այդ 20 թվի պատերազմը իրան պահելա շատ վատ։ Ավելի շատ ինքը իր բախվածքով ցույց է տալի, որ Ադրբեջանի դաշնակիցն է, քան մեր Հայաստանը։ Այդ ուղղակի թղթով, հա, փաստաթղթերի վրա մենք իրար դաշնակից ենք, բայց փաստերով իրանց բախվածքով ոչ մի դաշնակից։ 3 Հայաստանը Զատուլինին պերսոնալ նոն գրատա է հայտարել, դուք ես մասով ինչ դիր քորոշումն եք։ Ճիշտ է իմ կարծիքով, ու դեռ շատ մարդիկ կան, որ պերսոնալ նոն գրանտա պետք է հայտարարեն իրանց։ Ճիշտն ասած չեմ ընդունորություններին։ Ձեր կարծիքով ռազմավարական դաշնակցի պատասխանը ադեկվատ է ստացված իրավիճակին։ Չի ասի։ Իսկ ինչ էի ակնկալում, որ չստացվի։ Ակնկալում էի, որ ընդհանրապես պետք է Ռուսաստանից հետ քաշվեինք։ Այսինքն որպես դաշնակից ես չեմ ընդունում իրանց։ 3 Զատուլինին են պերսոնալ նոն գրատա հայտարել իր արտահայտությունների համար, որ Հայաստանը միջանցք է ստորագրել տալու եւ այլն, ինչպես գնահատեք այս իրավիճակը։ Չգիտեմ, արդ ճիշտ ասած չեմ նայել Զատուլինին, չեմ լսել ինչ ասել։ Ձեր կարծիքով որպես քաղաքացի բավարարված է ռազմավարական մեր դաշնակցի պատասխանը։ Ճիշտ ասած գործի բերումը այդքան քաղաքականությանը չեմ հետևում, բայց հոգեբան եմ մասնակցությամբ, փորձեմ իմ վարկածը ուղղակի սուբյեկտիվ ասել։ Կարծում եմ յուրաքանչյուր դիվանագիտական քայլ ինչ-որ արդյունք կտա, ես կարծում եմ դրական կլինի, պոզիտիվ է։ Ես բավական լավատես եմ շատ ու կարծում եմ, որ այո, բավարարված եմ։ Ըստ ես Հայաստանը որ ուղղությամ պետք է գնա, եթե ընտրության առաջ կանգնի, արևմուտք թե Ռուսաստան։ Սա շատ միանշանակ հարց եք տալի, ոչ թե մամային եք սիրում, թե պապային։ Այս արցնակակականության մեջ ինձ թվում է երկու կողմին են, մենք այն վիճակում ենք հիմա, որ կարելի պիտի դիմենք, որովհետև չկա մի բան, չի, այսինքն սա կարծրատիպային չէ, որ մենակ մի ուղղությամբ։ Ամենամեծ սխալը հենց դա կլինի, որ միայն արևմուտք եւ միայն արևը։ Անպայման երկու կողմին են պետք է դիմել ու այստեղ շատ ուժեղ դիվանագիտություն ունես։ Իսկ ես մեր դիվանագիտական կորպուսի աշխատանքը վերջին շրջանում բավարարում է։ Եկեք որպես քաղաքական տեսանկյունից չեմ կարող պատասխանել, մասնակցել չեմ, չեմ սիրում, որ որպես հոգեբան կարծում եմ շտկումներ կա։ Ռուսաստանը դավաճան է։ Էլի թուրքամետ են, դավաճանա մետ են։ Իհարկե ոչ, ինչ հարց կա։ Օրինակ ինչ որպես ռազմավարական դաշնակից ինչ պետք է անել Ռուսաստանը, որ չի։ Ոչ մի ռազմավարական, դա սա սուտա, դա սա այն որ ասում է բանը։
լկտի սուտ, այ այդ է, իրանք լկտի սուտ է։ Ձեզ որպես ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի պատասխանը կհասնում է թե ոչ։ Բավարար ճիշտ ասած ոչ մի բան արդեն չեմ հասկանում։ Մթացել ենք արդեն։ Պատկերացրեք այդ վիճակը արդեն մեզ մոտ։ Ոստինս հապկիցս կա, ինչքան շուտ հնարավոր է պետքա դուրս գալ, այդքան մի բան։ Ես դեմ եմ։ Իսկ այլ ընտրանքը ո՞ն է։ Տարբեր երկրների հետ ավելի ոգեշնչող է, չեմ հապկը, մինչև այսօր հապկն էր։ Մեր ներքին թշնամին է հապկը, ուրիշ ոչ մի բան։ Կներեք, ուղղակի դրսից եմ, այդ աշճան չեմ կարող բացատրել, բայց ես որ հապկից դուրս գալու ամենաառաջի կողմնակիցն եմ։ Վերջին շրջանում նաև ակտիվացել է Արևմուտքը Հայաստանում, Իրանն է ակտիվացել դիվանագիտական կորպուսի աշխատանքից վերջին շրջանի կողեք։ Շատ կողմ եմ, կողմ եմ, որ ամեն ինչը խաղաղ ձևով դիվանագիտական, ուժով դժվար է։ Ես չեմ նայել, չգիտեմ ինչա պատասխանել, կներեք։ Դե ես շատ վրդոված էի, որ ոչ մի ոնց որ պատասխան ռեակցիա չեղավ Իրանցից։ Դե պետքա մենք մեր ուժերին վստահենք, մենք պետքա հզոր պետություն դառնանք եւ վերջ։ Իմ համար դա է միայն ընտրությունը։ Վերջին շրջանում նաեւ Արևմուտքն է ակտիվացել, Իրանն է ակտիվացել, Արտ Միրզոյանը տարբեր երկրներում է գտնվում, Հնդկաստան են այցելում, զենք են գնում Հնդկաստանից։ Դիվանագիտական կորպուսի աշխատանքի ինչպես կնահատեք։ Դե կարծում եմ դա ճիշտ է, բոլորի հետ համագործակցել, համաչափ, բայց դե մենք պետք է մտածենք, որ մենք ուժեղ լինենք, ոչ ոքից կախված չլինենք։ Եկ կախված չլինենք միայն ինչ-որ մեկ պետությունից բոլոր դեպքերում։ Եվ վերջին շրջանում ակտիվացել են հակառուսական տրամադրությունները հասարակության մեջ, այն նույնիսկ Ռուսաստանի կողմից դրա մասին խոսում, եւ շատերը նաեւ պահանջում են հապկից դուրս գալ։ Դուք այս մասով ինչ կասեք, պետք է ընտրություն կատարենք Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ օրինակ։ Մենք պետք է ընտրություն կատարենք, որ Հայաստանը լինի հզոր երկիր եւ վերջ։ Ըստ ձեզ Ռուսաստանի պատասխանը որպես ռազմավարական դաշնակից adekvat է ստացված իրավիճակին։ Ոչ։ Իսկ ինչ էիք ակնկալ որ չստացվի։ Կարում ենք որ գոնե լինակարում գտնվող բանը զորախումբը ինչ-որ բան աներ, կամ այդ խաղապահ ուժերը գոնե մի բան անեն, ոչ մի բան չարեցին։ Նետալ դիք են գրավել էլի։ Դեն հապկանցում հոնա ոչ Ղազախստանը դուրս կուղարկի, ոչ Տաջիկստանը կուղարկի, ոչ բանը կուղարկի, Բելարուսը, մենակ Ռուսաստանը եթե մի բան անի, քանի։ Բայց գոհ չեք Ռուսաստանի արձագանքից։ Այդ գոհ չեմ, բայց բանը չեմ ընդունում Ֆրանսիա, Ամերիկա միջամտությունը։ Ինչու՞։ Որովհետև ավելի վատ կլինի վիճակը։ Հիմա Հայաստանը նաև դիմել է տարբեր կառույցների, ՄԱԿ-ին դիմեց, խաղցուտ է դարձել, ցաղ դրանք դրածո բաներին են, արեստական բաներ, դրանք ոչ մի բան չեն կարանը։ Մեր ժողովրդի բանը ընդունեց գլուխդ քորի, ցախություն մեր վրա, ոչ բան չկա։ Ճիշտն ասած, ես այդ թողարկումները չեմ նայել, տեղեկություններ չունեմ։ Ստույգ ոչինչ չեմ կարող ասել, որտեղ ոչ մի բանից տեղյակ չեմ եղել, բայց համենայնդեպս ղեկավարությունը այնքան մեծություն է, որ ինքը ի վիճակի է բոլոր հարցերը կարգավորելու։